Գարսևան Ջանվելյանն ասում է, ամեն ինչ կտար, միայն չտեսներ այդ դաժան տեսանյութը, որտեղ վիրավորում, սեռական բնույթի հայհոյանքներ են տալիս իր որդուն։ Տեսանյութում տղան գոռում է, լացում, նրա գլխին, որովայնին, մեջքին են հարվածում։ Տեսանյութը հավանաբար նկարահանել են ծեծկռտուքի մասնակից անչափահասները։ Այսօր չափահաս է դարձել Զորականում անչափահասների մասնակցությամբ ստորացուցիչ տեսանյութում ծեծվող տղան։ Նրա հայրը պատմում է, որ սեպտեմբերին որդու մարմնի վրա կապտուկներ նկատել է։ Ալենն ասել է, լուրջ բան չկա, փոքր վեճ է եղել, իրար հասկացել ենք։ Հոկտեմբերի վերջին, դեպքից մեկ ամիս հետո է հայրը տեսել նվաստացուցիչ տեսանյութը, որն այս հինգշաբթի է հայտնվել համացանցում։ Այդ օրն են կնոջ հետ դիմել իրավապահներին։ Տեսանյութում երևացող Զորականի դպրոցի բարձր դասարանի 5 տղաներից 4-ին կալանավորել են հոկտեմբերին, 3-ին 20 օրով, մեկին 1 ամսով։ Մի տղան տնային կալանքի տակ է եղել։ Կալանքը երկարաձգելու համար քննչական կոմիտեն դիմել էր դատարան, սակայն միջնորդությունը մերժվել էր։ 5 տղաները հիմա ազատության մեջ են։ Մեկի նկատմամբ կիրառվել է վարչական հսկողություն և բացակայելու արգելք։ Նրանց նկատմամբ քրեական հետապնդում է հարուցվել։